Բարև ձեզ։ Շարունակում ենք մեր գրական դավադրությունների շարքը 1.991 TV YouTube-յան ալիքում։ Բարև ձեզ։ Ու այսօր ձեզ համար առանձնացրել ենք երկու աշխատություն, դա Պլատոնի, հին հույն փիլիսոփա Պլատոնի Պետությունն է եւ Նիկոլո Մակիավելի Տիրակալը։ Ուրեմն սկսենք երևի թե, հա, իմիջիայլոց, նախ մինչ սկսելը ասեմ, որ մենք մեկ-երկու անգամ խախտել ենք ավանդույթը եւ այդ մեկ փիլիսոփայական, մեկ գեղարվեստական, այսպես ասած, գրքերից մի քանի անգամ երկու գեղարվեստական ենք արել, այս անգամ երևի բացը լրացնենք երկու փիլիսոփայական աշխատությունով, հա։ Դե ոնց կստացվի, լավ, ոնց դինամիկ աճող օրգանիզմ ենք։ Եկեք նախ այս երկու գրքերը իրար հետ չափազանց կապված են, բայց այսպես ասենք, հա, մինուս նշանով, հա, հակառակ բևեռներում են գտնվում միմյանց։ Եթե Նիկոլո Մակիավելի, այսպես ասած, ողջ փիլիսոփայությունը նրանում է, որ պետք է իշխանությունը ամեն գնով պահել ու ինքը այդ մեթոդներն ու տեխնոլոգիաներն այսպես ասած ցույց տալիս, հա, 16-րդ, 15-16-րդ դարերում, թե ինչպես պետք է իշխանություն պահել, ապա Պլատոնը ավելի ուտոպիստական, իդեալիստական գաղափարներ կրող է, ու ինքը փորձում էր պատկերացնել, թե ինչպիսին պետք է լինի իդեալական պետությունը։ Իդեալական պետությունը, իդեալական իշխանությունները, հանրությունը, հասարակություն, կարելի ասել ինչ որ այդ ժամանակների ուտոպիստական ուղղվածության հիմնադիրներից է կամ հայրերից է։ Մենք արի սկսենք մի քանի, այսպես ասած, մասի ենք բաժանել։ Դրանցից առաջինը այն է, որ Մակիավելին գալիս է ավելի պրակտիկ, պրագմատիկ դաշտ, փորձելով ներկայացնել, որ դե կոպիտ ասած, այ այսպիսին է համակարգը, այսպիսին են մարդիկ, այսպիսին է հասարակությունը, սրանք են խաղի կանոնները, եւ մարդկանց փոխել պետք չի։ Պետք է ձգտել իշխանության եւ այդ իշխանությունը ամեն գնով պահել։ Դրանք ինչերից իր այսպես տեխնոլոգիաները այդ բառը կարող է տեղին չի, բայց ամեն դեպքում կիրառվում են նաև հիմա մանիպուլյացիաներ, խաբկանքներ, բռնաճնշումներ, ընդդիմության, այսպիսի հակառակորդներին ինչ որ ճնշումների ենթարկել, ընդհանուր մինչև չգիտեմ, ֆիզիկական ոչնչացում, վերացում, հա։ Իսկ Պլատոնը, ոնց նշեցինք, փորձում է այդ հասարակությանը բարձրացնի։ Ինքը փորձում է հասարակության ամեն անհատի մեջ, ամեն մասնիկի մեջ տեսնել իր կարևոր դերը, իր ֆունկցիան ու ոչ թե այս մերօրյա տերմիններով, հա, ոչ թե ասենք հասարակության որպես ժեխի, ում պետք է խաբել եւ նրանց ընտրաձայները ստանալ, այլ ընդհակառակը փորձի նրանց բարձրացնել, նրանց քաղաքական, քաղաքացիական գիտակցության վրա է փորձում ազդել։ Հաջորդ կետը, որ էլի իրենց մեջ հակասություններից է, էլի հետաքրքիր, այսպես ասած, առանձնահատկությունը, այն է, որ Մաքիավելին գրեթե ոչ մի բարոյական, այսպես ասած, նշաձող կամ ինչ-որ սահմաններ, կարմիր գծեր չի դնում։ Այսինքն, ըստ նրա իշխանությունը պետք է պատկանի նրան, ով կարողանում է հասնել այդ իշխանությանը, ով կարողանում է պահել այդ իշխանությունը։ Իսկ ի տարբերություն դրա Պլատոնը փորձում է ներկայացնել այդ իդեալական պետությունը, այսինքն պետք է իշխեն նրանք կամ անձանց այն խումբը, ովքեր ավելի արժանի են, ովքեր ճշմարտության դիրքերից են հանդես գալիս, ովքեր արդարության կողմնակիցներն են։ Մեծ հաշվով մենք ունենք պայքար իդեալիզմի, ռոմանտիզմի մի կողմից եւ պրագմատիզմի ու ռեալիզմի միջև մյուս կողմից։ Եթե թույլ տաս, եթե չհամաձայնվեմ, ստեղ ռեալիզմը մի քիչ աղավաղված է, որովհետև բուն ռեալիզմը, այսինքն ռեալ պոլիտիկը լրիվ այլ բան է, բայց ոչ թե, այսինքն 17-րդ, 16-րդ, 18-րդ դարերի ռեալիզմի հետ կապված, հիմա ռեալ պոլիտիկը լրիվ այլ բան է, բայց ես ուրիշ հարցին կուզեմ անդրադառնամ, որը որ չի սխալ է վերագրվում Մակիավելին, որ ասում է, եթե նպատակը իշխանություն պահելն է, ապա բոլոր քայլերը արդարացված են։ Նպատակն արդարացնում է միջոցները, բայց ինքը Մակիավելին չի ասել, բայց բուն ասողը ինքը լրիվ ուրիշ ակցենտ է տվել։ Մի հատ դու ասա, Հա, իրականում դա մենք միշտ խոսել ենք այդ թեմայով։ Անգամ գրքում Մակիավելին դա չի ասում, բայց շատերը սխալ կերպով վերագրում են, որովհետև մեծ հաշվով գիրքը դրա մասին է։ Բայց ոնց է վերագրում, այսինքն իրանք վերցրել են ճիզվիտների հիմնադիր Իգնատիոս դե Լոյոլայի այդ խոսքը, որտեղ նա ասում է, եթե նպատակը հոգու փրկությունն է, ապա նպատակը արդարացնում է միջոցները։ Բայց հոգու փրկությունն է, բայց ոնց են աղավաղել, ոչ թե ինքը։ Վերցրել են այդ գեր սուրբ նպատակը, այսպես ասած, ու դա գցել են մի կողմ, սկսել են այդ թեզը կիրառել ցանկացած դաշտում ու կոնկրետ Մակիավելիի դեպքում հենց իշխանություն պահելու։ բայց նու աբսուրդի աստիճան էլի, այսինքն վերցնել որ վեհ գաղափարի մասին մի արտահայտություն ու դա վերագրել իշխանություն պահելուն։ Հիմա եթե ամփոփենք քո ասածը, այստեղ երկընտրանքը այսպիսին է, որն է ցանկացած իշխանավորի խնդիրը, իշխանություն պահելը, թե պետություն կառուցելը։ Հա։ Էս է երկու տարբերությունը, այսինքն որն է գերնպատակը, պետություն կառուցելը, թե իշխանություն պահելը։ Մենք ունեցել ենք լիարժեք մեր Հայաստանում 4-ը իշխանություն, ցավոք սրտի, կարող ասեմ, ինչ որ մի փոքր ավելի կողմնապահ ես, միակ իշխանությունը, որը որ պետություն կառուցելու վրա է հիմնված եղել, դա եղել է առաջի իշխանությունը, ու մենք ստացանք արդյունքները, որովհետև պետության մնացած բոլոր իշխանությունները նպատակ են դրվել։ Մի փոքր էլ ես կարող եմ ասել Քոչարյանի իշխանության ժամանակ, որովհետև այդքան էլ իշխանությունը պահելու խնդիրը չէր, ինքը փող աշխատելու խնդիրն էր։ Իսկ Սերժ Սարգսյանին այդ բացահայտ ինքը պետություն կառուցելու մասին խոսք չէր, ինքը իշխանություն պահել էր, այլապես բանը սահմանադրություն չէր փոխի։ Իսկ Նիկոլ Փաշինյանին այդ բացարձակ իշխանություն պահելու բանը միակ իշխանությունը Պլատոնյան, այսպես ասենք, դա եղել է առաջի իշխանությունը, Տեր-Պետրոսյանի իշխանությունը, որ պետության կառուցելու վրա է հիմքը դրվել, ու դրա համար էլ մենք ստացանք այն ինչ ստացանք։ Բայց այդտեղ կուզեմ էլի երկու գրքերի մի փոքր դետալների մասին խոսենք, որ դետալներից ինչ է, մի դեպքում իշխանությունը Մակիավելի պարագայում ինքը իշխանությունը հենվում է ամենացածր, քո նոր նշեցիր, ժեխի վրա, այս վերջերս ժեխի ստուգաբանությունն է անում, անարժեք ցեխ բառն է, իսկ Պլատոնը ինքը հիմնվում է հոգևոր մտավոր արժեքների վրա, մարդկազվերի վրա։ Այսինքն թե ում վրա ես դու իշխանությունը հենվում։ Ու նաև այստեղ գալիս է շրջապատի ընտրությունը, դրան էլ էինք անդրադարձել, թե տվյալ իշխանությունը ում է իր որպես շրջապատ ընտրում։ Ու որ թագավորական արքունիքն է, այսինքն արքունիք է, ու նայեք ինչ է ասում, նայեք իմ շրջապատին եւ կհասկանաք, կամ որ հայերեն ասացվածքներ կա, բանը ծառը պտուղով է որոշվում եւ ասով է ընկերդ, ասով է ընկերդ, ասեմ ով ես դու, ու հիմա իշխանությունն է, թե ովքեր էին իշխանության վերնախավում գտնվում։ Եթե մենք համատեսենք այդ ուղղակի պլատոնյան եւ մակիավելիական, այսինքն շարունակություն իշխանությունը հանուն իշխանություն պահելու, թե պետություն կառուցելու, այդ ազգի ընտրյալներն էին, մտավոր եւ գիտական ընտրյալներն էին, մտավորականներ, եթե Տեր-Պետրոսյանի շրջապատն էր անում, ուղղակի ասես որ ասես Մաթևոսյան էր, ինչ ասեմ, Խեչոյան էր, Բաբկեն Արաքցյան էր, Ալեքսան Հակոբյանն էր, այսինքն նույն Ղարաբաղ կոմիտեն նայի ովքեր էին, այսինքն մարդիկ Համբարձում Գալստյան, Ռաֆայել Ղազարյան, Սամսոն Ղազարյան, եւ այսինքն դուք նայեք ովքեր էին, էլի, սա բոլորը մտավորականության մարդիկ, նույն Վազգեն Մանուկյանը, հետո դրանից հետո իշխանության շրջապատը ով եղավ ու այսօր ովքեր են։ Հիմա դուք նայեք, ես վատի լավի չեմ ասում, նայեք ուղղակի շրջապատին ու ինչ արժեքային համակարգ կրողներ են։ Սա է բանը։ Երկրորդը հետաքրքիր բանը, թե խոսքի տերը լինելը եւ ստի վրա հիմնվելը, թե չէ հիմնվելը։ Օրինակ, ըստ Մակիավելի, դու կարող ես ստի վրա անել եւ խոսքդ կարող ես անընդհատ փոխել։ Իսկ առաջի իշխանությունների ժամանակ դա խոսքի արժեքն էր, որ ցանկացած խոսք եթե դու փոխեիր, արդեն դու պետք է խոսքի տերը լինեիր։ Ասած պատասխանատվության ինստիտուտի բանն էր։ Եւ դու մնացածը դու մի հատ բան արա, փորձի ավելի խորանալ այդ սուտ չխոսելու եւ խոսքի տերը լինելու համար, որ մենք հիմա այսօր մեր ամենասարսափելին է, որ խոսքի արժեքն է արժեզրկվել։ Մենք խոսել ենք ամեն ինչի արժեզրկման մասին, եւ ինստիտուտները, եւ մտավորական, եւ բաների, հերոսների ինստիտուտի, եւ հոգեվոր ինստիտուտի, որ ամեն ինչ, բայց մենք խոսքի արժեզրկման մասին չենք անդրադարձել, թե ոնց է խոսքը արժեզրկվում Հայաստանում։ Էսի ինձ թվում է, եթե ի սկզբանե բանն էր, որ խոսքն էր, բառն էր ի սկզբանե, մենք հենց այդ բառն ենք արժեզրկել ամեն ինչում, մեր մնացածը հետևանքներ են արդեն, մարդկանց արժեզրկելը, պատմությունը արժեզրկելը, ինչ ասեմ, սրբություններին արժեզրկելը, դա արդեն հետևանքները։ Առաջի խնդիրը, որ մարդը խոսքը նախընտրական խոստում է տալիս, բայց նախընտրական խոստումը ինքը ոչ թե չի կատարում, հակառակն է, հակառակն է կատարում ու ամեն ինչ դա արժե, բայց ըստ Մակիավելի ինքը արդարացվում է, բայց մենք հա իշխանությունը կարաս պահես ցանկացած գնով։ Հիմա բայց թե դրանից հետո պետություն կմնա, թե չի մնա, դա արդեն հարցական է։ Այստեղ խնդիրը մեր հասարակության համար որոշելն է, թե մենք ուզում ենք իշխանությունը պահվի, թե ուզում ենք պետությունը մնա։ Մենք տեսանք Արցախում ինչ եղավ, հիմա նույնը սպառնում է մեզ, եթե մենք ընտրում ենք մակիավելիական ճանապարհը, ուղին, հա կարող է որոշ ժամանակ այդ իշխանությունը երկարաձգի իր գոյությունը, բայց թե դրանից հետո պետություն կմնա, կամ պետության ինչ կմնա այդ պետությունից, դա արդեն դժվար է ասել։ Այսինքն մենք տեսնում ենք ամեն դեպքում։ Դե այստեղ գիտես որ պահնա։ Հայաստանը ինքը բնականաբար փոքր պետություն է, փոքր սահմանափակ ռեսուրսներով, հա, ու ցանկացած ղեկավար ինքը պետք է ընտրություն կատարի։ Դու այդ ռեսուրսները դնում ես պետության կայացման մեջ, թե իշխանություն պահելու մեջ։ Դու չես կարող միաժամանակ եւ անել։ Մենք չունենք, մենք Չինաստանը չենք, ԱՄՆ-ն չենք, կամ Ռուսաստանը, կամ ինչ-որ մեկ այլ գերտերություն, հա, ով կարողանա հասցնի եւ պետությունը հզորացնել, շենացնել եւ զուգահեռաբար քանա ասում եմ վարիանտ կա, բայց հավ չկա։ Այդ անեկդոտն է, ու քեզ մի հատ բան էլ ասեմ, զարմանալիորեն այդ Հայկ Մարությանի բանն էի լսում, եթերն էի լսում, ինքը կարող է ուրիշներն են ասել, չեմ տեսել, ինքը շատ հետաքրքիր բան ասեց։ Ասեց, որ ժողովուրդ ջան, մենք տարբեր կուսակցություններում այնքան ամեն կուսակցություն այդքան մարդկային ռեսուրս չունի, որ ինքը շռայլություն ունենա, որ այդ ամենալավերին 19 կուսակցություն կուսակցությունը որ կարողանա ինքը լավերով հայտնվի։ Այսինքն, եթե դու պետություն ես կառուցում, դու պետք է բոլոր կուսակցություններից ընտրես, նաև եթե դու իշխանության ես գալիս, կապ չունի ով գա, դու պետք է ընտրես այդ կուսակցությունների ամենապոտենցիալ ունեցող, մեկը լավ տնտեսագետ ունի, մեկը լավ բժիշկ է, մտավորական է, որը որ կամ մեկը ինչ ասեմ, լավ սոցիոլոգ է, դիվանագետ է, ինքը պետք է ընտրես այդ պոտենցիալը, որ պետություն կառուցելու համար։ Ու ստեղ գալիս է քո այն վերջ բան հարցը, անընդհատ տրվող հարցը նախկինների ու ներկաների, թե արդյոք կան նախկիններ, թե ներկաներ Հայաստանում, թե դա արհեստական մղված բան չի, թե արդյոք հնարավոր է, որ Հայաստանում ապրելով, լինելով ենթադրենք 30 կամ 40 տարեկան, նախկին չլինել կամ ներկանել, այսինքն զրոյից կենսագրություն ստեղծել, մի հատ էդի ասա։ Շատ հա ճիշտ այսպես ասած թեմայի անդրադարձար, հա, ու հետաքրքիր որ հենց Հայկ Մարությանով, հեսա մենք փորձենք թեման բացել ու նաև հենց իր անձինը կանդրադառնեմ։ Տես, իշխանությունները նախ ես միանշանակ ասեմ, դա կեղծ թեզ է։ Կեղծ թեզ է միանշանակ ինչու, որովհետև ցանկացած անձ, անհատ, ով որ իշխանությունների համար վտանգ է ներկայացնում, իրան փորձում են կապել միանգամից նախկինների հետ։ Նույն ասենք այսօր ընդդիմադիր թիվ 1 ուժը, հա, ասենք ուժեղ Հայաստանն է, Սամվել Կարապետյանի գլխավորությամբ, իր անձի մասին չեն խոսում, բայց այ իր եղբայրը հանրապետականում եղել է խմբակցության ղեկավար։ Կամ այդ կուսակցությունում ասենք Էդգար Ղազարյանը, այ ինքը եղել է Սերժ Սարգսյանի կողմից նշանակված դեսպան կամ մարզպետ։ Ինչու է այս թեզը կեղծ։ Հա, երկրորդ կատեգորիան դա այն մարդիկ են, ովքեր հա, լավ, նախկինների Սերժ Սարգսյանի, Քոչարյանի ժամանակ, ասենք, պաշտոններ կամ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ պաշտոններ չեն զբաղեցրել։ Այս մարդիկ գալիս են, ասում են, դե անփորձ են, դե պետական կառավարման փորձ չունեն, դե սրանք գոնե 8 տարվա մեջ սխալվելով գոնե մի բան սովորեցին, հիմա էլ չեն սխալվի, ոնց որ սեփական սխալների վրա սովորեցին, բա որ նորերը գան էլ ավելի անփորձ են, բա որ էլ ավելի տեսանք մի անգամ թե անփորձը որ գալիս է ինչա լինում, այս գիզն են։ Բայց հիմա հասկանանք սա ինչով է կեղծ, էլի, այսինքն բացառապես Հայաստանում ով 3 միլիոն մարդ կա, 3 միլիոնը կարելի է այդ երկուսի երկու խմբի մեջ են դասակարգել։ Եթե մարդը վերջի 35 տարվա մեջ, հա, ասենք 91 թվականից Հայաստանի անկախությունից ի վեր, հասել է ցանկացած պետական պաշտոնի կամ ինչ-որ մտավորական գործունեություն կամ բիզնես գործունեություն, ինչ-որ մի ոլորտում հասել է հաջողության։ Ինքը հասել է կամ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, կամ Սերժ Սարգսյանի, կամ Ռոբերտ Քոչարյանի, կամ էլ 18-ից հետո արդեն Նիկոլ Փաշինյանի օրոք, հա։ Եթե մարդը ինչ-որ մի ոլորտում հաջողության է հասել ու դա եղել է ինչ-որ նախկին ղեկավարներից մեկի օրոք, դա չի նշանակում, որ ինքը նախկին է։ Չի նշանակում, որ ինքը ամբողջությամբ, օրինակ, այդ նույն ձև Արման Թաթոյանին են պիտակավորում, որ այ դուք Սերժ Սարգսյանի մոտ փոխնախարար եք եղել։ Հետո չլիներ, եթե ինքը լավ իրավաբան է, լավ մասնագետ է, եթե իրան նմանատիպ առաջարկ է գալիս, ինքը պետք է ասի ոչ, գիտես, բանը որն է, վիրավորական է, որ այդ ասողների ու այսօրվա ասենք այդ Փաշինյանի մեծամասնությունը 90-95%-ը բան է, այն այսպես ասած այդ նույն Թաթոյանի կամ Սերժ Սարգսյանի ժամանակ եղած որ փոխնախարարի կամ պատգամավորի դռան դեմը ժամերով կսպասեին, որ միայն բարևեին ուղղակի այդ մարդուն։ Հիմա այսօր եկել են որ վեր դրա վրա բանա նույն Աշոտյանն է լավ պատմում բաներ, որ ասում է այսօրվա մարդիկ իշխանավորները ոնց են հերթ կանգնում, որ իրան ինձ բարևեին, նվիրեին կամ բանը նասկի նվիրեին։ Իսկ հիմա եկել են վայ Արման Թաթոյանը Սերժ Սարգսյանի մոտ օրինակ փոխնախարար։ Հապա պետք է աշխատել։ Եթե ինքը լավ դիվանագետ է, լավ իրավաբան է, եթե ինքը իրոք ես անկեղծ որպես օմբուդսմեն, հատկապես հետպատերազմական շրջանում ինքը ահռելի աշխատանք է կատարել։ Ընդհանրապես գիտես ինչ ցուցիչ էլ կա, անգամ եթե չենք խորանում, հա, շատ ինչ արել, ոնց արել, եթե Ադրբեջանը, եթե ադրբեջանական մեդիան, Ալիևը, քաղտեխնոլոգները իրանց կամ ինչ-որ փորձագետները սկսում են մի մարդու քննադատել ազգությամբ հայ, ուրեմն այդ մարդը լավ գործ է անում։ Իրանց ցավացրել է։ Հա, իրանց ցավացրել է, իրանց թիրախն է։ Որ հենց այդ հետպատերազմական շրջանում Արման Թաթոյանը դարձել է թիվ 1 թիրախը։ Հիմա եթե մարդը լավ իրավաբան է, ինչու պետք է ինքը չաշխատի, օրինակ լավ, սենց փորձենք մենք հա մեզ իր տեղը դնել։ Օրինակ այդ առաջարկ լինի, ասենք ոչ, Սերժ Սարգսյանը կոռուպցիոներ է, ես մի 10, 15, 20 տարի կսպասեմ մինչև Հայաստանում իշխանություն փոխվի, կգան տենց ինչ-որ կույսեր, հա, քաղաքական կույսեր, ովքեր տես մաքուր են, ոչ մի բան չկա իրանց վրա, ոչ մի բիծ չկա քաղաքական, նոր իրանց մոտ կաշխատեն, ոչ այդ մարդը փորձել է ռեալիզացիա, ընդհակառակը փորձել է այդ եթե պայմանական մենք ընդունում ենք, որ Սերժ Սարգսյանի համակարգը կոռուպացված էր։ Ինքը փորձել է այդ կոռուպացված համակարգի դեմ ներսից պայքարի։ Եթե ասել է, փորձել է արդարադատության նախարարությունում, այսպես ասած, դրական շտկումներ անի, որ այդ ոլորտը գոնե մյուսների նման չփչանա։ Ու նմանատիպ էլի անձինք կան։ Հիմա եթե թույլ կտաս գանք Հայկ Մարությանին։ Ինքն էլ այս նույն, այսպես ասած, խաղի նիկոլական մասնակիցն է, հա, որովհետև հիմա էլ պայմանական ընդդիմությունը կարա Հայկ Մարությանին մեղադրի, ասի դե դու էլ Նիկոլի ժամանակ ես քաղաքապետ աշխատել, ՔՊ-ի այդ Իմ Քայլի ռեսուրսներով ես դարձել քաղաքապետ, մենք ինչ իմանանք, դու իրա դրածոն չես կամ այս ամեն ինչը խաղ չի։ Կամ հիմա Տաթևիկ Հովհաննիսյանը այսօրվա ես որ նայում եմ, ինքը Հայրապետյանը, ադրբեջանագետ է։ Ադրբեջան ինքը որ նայում եմ, ինքը խորը վերլուծություններ անում, ինչ իշխանություն էլ լինի, ինքը պետքա իր վերլուծություններից գոնե մինիմում օգտվի։ Այսինքն ես չեմ ասում ոչ թե քննադատի, այդ մարդուն ինքը լուրջ վերլուծություններ անում ու ցանկացած մարդ, ով որ կա, ով որ այդ դաշտում է, պետք է չնայես քաղաքական հայացքները, պետք է նայես այդ մարդու պրոֆեսիոնալ որակները։ Ու ուստեղ մի հատ արի մի քիչ էլ բանը, ընդդիմության պարտեզ քարկցենք, այստեղ ինչն է ինձ ամենամտահոգիչը։ Երբ որ 18 թիվը լինում էր, մի շատ հարազատ մարդ ունեմ, ԱՄՆ-ից զանգահարեց, ու ինքը հետաքրքրում էր, ասում էր, ինքը Ամերիկա ծնվել մեծացել էր, հետաքրքրում էր, ասում էր, ինչ թիմ է գալիս, այսինքն ովքեր են լինելու այս բնագավառում, այս բնագավառում, այս բնագավառում։ Ես ասի չգիտեմ, ասեց ոնց, ասեց Ամերիկայում երբ որ իշխանափոխություններ են լինում, իրանք մինչև վերջին պաշտոնը իրանք գիտեն մարդիկ ովքեր են լինում։ Իսկ ստեղ ոնց է ասում է, թիմ իշխանություն է գալիս ու չգիտեն ով է լինելու, այս բնագավառը ում է լինելու, չեմ ասում նաև ծրագրերը, որ այս ինչ ծրագիր պետք է իրականացվի։ Այսինքն իշխանությունը նպատակով ինչ նպատակով, ինչ միջոցներով է արվելու, հաշվարկ արվելը։ Ու ես քեզ մի հատ ուրիշ բան էլ ասեմ, հիմա ինչ եմ ասում ընդդիմությանը, որ հարցնում են ով է ձեր թիմը լինելու, իրանք չեն կարողանում պատասխանել։ Գոնե իրանք կարողանային պատասխանեին, որ այս բնագավառի պատասխանատուն, այս բնագավառի, այն ինչ որ ծրագրեր ներկայացնում են, բայց իրենք պետքա թիմներ ցույց տան։ Ես օրինակ որպես ընտրող ուզում եմ տեսնեմ, որ ենթադրենք առողջապահության բնագավառում ինչ փոփոխություններ Զարմանալիորեն բժիշկ է լինելու, ասենք նա։ Կամ կարող է բժիշկ էլ չլինի, բայց կարող է հաջողվի, բայց ես ուզում եմ իմանամ դա, որ ըստ դրա մինչև իշխանության գալը դու պետքա ցույց տաս, թե ով է գալու, ինչ ծրագրեր է իրականացրել, եթե տենց կգամ, հետո կորոշեմ, դա մի փոքր չի ստացվում։ Համաձայն եմ, եւ համաձայն եմ եւ չէ։ Տես, իրենք այսպես ասած դա փորձում են արդարացնել, որպեսզի այդ մարդիկ թիրախ չդառնան։ Այդ երեք չէ առաջում էր, որ անցյալ շաբաթ էր Սամվել Կարապետյանը, որ բան էր արել, այսինքն դա շատ են անում, ելույթ էր ունենում, ինքը ասում էր, ես չեմ ուզում թիրախ դարձնեմ։ Նույն ձևի Գագիկ Ծառուկյանը ելույթ է ունենում, ինքը ասում է, ես չեմ ասում իմ վարչապետի թեկնածուն։ Ժողովուրդ ջան, էլի մի ասեք, բայց գոնե բանը, գոնե ես իմանամ այդ մարդը նույն ի վերջո դու ընտրում ես մարդուն, որ որպես ինչ էլ ասենք, որպես բարոյական կերպարների, բարոյականության եւ մարդու արհեստավարժության հիմքերից ելնելով։ Տես, ես ինչու դա այսպես ասած հիմնավորում, հիմնավոր արդարացում չեմ համարում, դուք արդեն պատգամավորական ցուցակ եք ներկայացրել։ Ձեր պատգամավորների թեկնածուները նույնքան խոցելի են, որքան ասենք առողջապահության նախարարը։ Այո, բան ես անում, այո։ Որ եթե ցուցակում 8-րդ համարը այսինչ անձնավորությունն է, ինքը խոցելի է, չէ՞, ինքը պոտենցիալ, այսպես ասած, պատգամավոր է։ Ցանկացած բան կարող է վայր դնի պատգամավորական մանդատը եւ դառնա, ասենք, ինչ-որ մի նախարարություն, նախարար կամ փոխնախարար, որը նորմալ է։ Այսինքն դուք արդեն թիմը ունեք։ Արդեն խոցելի չի դառնում, բայց ինձ պետքա որ մարդիկ մենք հասկանանք, թե հա, չէ, նաև մարդը բանավեճի մեջ մտնի հակառակ կողմի հետ, որ ես տեսնեմ ով է երկուսից ով որ մեկն է ավելի։ Համաձայն եմ։ Էդի պարզ է, եթե մենք քննարկում ենք իդեալական տարբերակը, եթե ժեխին բան է, ժեխի համար ինքը տարբերություն չկա։ Բայց եթե ես մենք եթե պետության կառավարման վերադառնալով Պլատոնին, եթե մենք իսկականից վերցնում ենք պետություն կառավարելու մեխանիզմը, նայած որն է խնդիրը։ Մենք պետքա այս համարները իրար հետ խոսան, այսինքն բարձր գաղափարները, թե ինչ այս հարցում Ղարաբաղի հարցում ինչ պետքա լինի, արդյոք վերադարձ հնարավոր է թե հնարավոր չի, այսինքն լուրջ քննարկում ենք։ Այս մասով արի ես քո ասածը շարունակեմ որպես կոնստրուկտիվ քննադատություն, հա, ընդդիմությանը։ Ոչ թե պետքա ուղղակի ասել, այ մեր առողջապահության նախարար լինելու այս մարդը, այլ այդ մարդը պետքա ստանձնի տվյալ բլոկի պատասխանատվությունը։ Նաև իր տեսլականը, իր իդեալները։ Օրինակ, քանի որ արդեն մի կանոններ տվեցինք, օրինակ Էդգար Ղազարյանի մասին մենք խոսեցինք։ Մարդը դիվանագետ է եղել, աշխատել է Լեհաստանում որպես դեսպան։ Սա օրինակ է։ Թող հայտարարեն, եթե այդպեսի պլան, ասենք Էդգար Ղազարյանը լինելու է մեր արտաքին գործերի նախարար կամ փոխնախարար։ Okay, ասեցին, չէ՞։ Ու այդ րոպեից սկսած Էդգար Ղազարյանը ինքը պետքա խոսի բացառապես արտաքին հարաբերությունների մասին։ Իսկ այ հիմա մի քիչ քարքցենք, ուղղակի գալ ասել, որ ուժեղ Հայաստանում ամեն ինչ լավ է լինելու, դա կենացների մակարդակում է։ Այ երբ որ մենք լսենք, իրենք օրինակ ասեն, մեր այսպես ասած կաբինետը, հիմա իմիջիայլոց այդ ֆորմատով իրանք անում են հանդիպումներ, երբ Սամվել Կարապետյանը նստում է ու այսպես ասած թիմի առանցքային անձինք են, բայց առանց ինչ-որ դերերի հստակ բաշխման, որպես կառավարության նիստ են անում։ Այ եթե մենք տեսնենք այդ դերերի բաշխումը, որ ասենք պաշտպանության նախարար լինելու այս մարդը, կամ հա, արտաքին գործեր, ոստիկանություն, անվտանգություն, առողջապահություն, կրթություն եւ գիտություն, մշակույթ, սպորտ, այդ ու ամեն մարդ իրանցից սկսի իր նեղ սպეციფიկ, նեղ մասնագիտական թեմայով խորանալ, ներկայացնի իր տեսլականը, թե կրթության ոլորտում ինչա սպասվում անել։ Մենք շատ հեշտ է ասել, կրթությունը կդարձնենք անվճար բուհական։ Okay, շատ լավ է։ Հետո Հա, բայց ով է այդ պատասխանատուն, ով է ինքը դարձնելու, ով է ինքը այդ մինչև վերջ տանելու այդ իդեան։ Ու սրանից, ասենք, ընտրվելուց 1, 2, 3, 5 տարի հետո ումից ենք հաշվետվություն պահանջելու։ Որովհետև շատ հեշտ է ասել, դե Սամվել Կարապետյանը գա, արդեն ինքը ոնց կասի։ Բայց մենք դա պլատոնյան պետության մասին ենք խոսում, բայց եթե մենք խոսում ենք Մակիավելյան մոդելի մասին, ինք ոչ մեկին էլ պետք չի։ Մակիավելյան մոդելը իշխանություններն են անում, որ մանիպուլյացիաների, ստի, կեղծիքի ամեն ձև իշխանություն։ Իմջելոց ու եթե ինքը դնում է այդ ընդդիմություն են գնում այդ դաշտը, ինքը թիրախ է դառնում ինքը, որովհետև չես կարա մրցես այդ հարցը։ Բայց գիտես ինչ դուր չի գալի, այդ անգամ այդ մանիպուլյացիաներն ու սուտն ու կեղծիքն էլ ինքը չափ ու սահման։ Ես կասեի, որ կուզեի ունենալ, բայց այս մարդկանց մոտ մենք խոսել ենք, էլի կարմիր գծեր չկան, հիմա այս վերջերս այս YouTube-ը ինչ Հայաստանը վճարովի է դարձել, արդեն սա հատկապես այս շրջանում նախընտրական այդ քարոզչությունը և հակաքարոզչությունն է։ Հիմա շատ ակտիվ թեզ է տարածում, որ եթե Սամվել Կարապետյանը գա իշխանության, 300,000 հայ երիտասարդներ գնալու են ու Ուկրաինայում պատերազմ են Ռուսաստանը։ Հիմա կա այդպիսի պայմանավորվածություն։ Ու սա ֆինանսավորվում է, այս գովազդները բոլորը վճարովի են, իրենք տարածվում են։ Այ սրա դեմ պետք է ինչ-որ մի մեթոդով իրենք փորձեն առնել։ Ոչ թե մտնելով այդ դաշտ, որովհետև դա ինքը շատ կեղտոտ դաշտ է, ու տեղ ինչքան մտնեն, այնքան ավելի ցեխոտվելու են, բայց փորձել որոշակի ինչ-որ հակակշիռներ կամ եթե հակակշիռներ էլ չկա, փորձել սեփական օրակարգը բերել դաշտ։ Հիմա ընդդիմությունը չի բերում սեփական օրակարգը, չի հակակշռում իշխանական օրակարգին, այդ կեղծ թեզերին, այդ պատերազմի եռագլուխ կուսակցություն, բան, այդ տերմինները իրանք շրջանառվում են, բայց դրանց ես համաձայն եմ, որ ոչ թե դրանց պետք է պատասխանել բերել, սեփական թիվը 300,000-ը, նաև իրանք էլ հակառակն են, 300,000-ը ադրբեջանցի բերելու են, վերաբնակեցել։ Դու այսինքն դու իշխանությունների նախկին ձախողումների եւ խայտառակությունները թողած, դու ապագայում արդեն որոշում ես, թե ինչ ա լինելու, դու Վերցրու շեշտը դիր, թե արդեն ինչ ա եղել էս 8 տարվա ընթացքում, ինչ կորուստներ ենք ունեցել։ Հիմա հենց 300 000 դրամով ես վախացնում։ Հա, հնարավոր է, բայց դու սկզբից շեշտը դիր նրա վրա։ Հա, նույն ձև հիմա եթե ընդդիմությանը խոսանք, այդ նույն 3 բանը իշխանությանը, որ 300 000 գնալու են ֆրոնտ կռվեն, այդ կռվող էին, Արցախը կռվեին։ Այլ մի քիչ բանով խոսանք։ Հա, որ այդ 300 000 որտեղից պետք է գա։ Այնա հայ ժողովրդի 300 000 մարդ պետք է փորձեն, այդ երևի բանից են վերցրել, երկրորդ աշխարհամարտի ժամանակ, որ 300 000 հայ ա զոհվել։ Երկրորդ աշխարհամարտ, 300 000 ադրբեջանցի, 300 000 ստեղծվելիք աշխատատեղ, այդ 300 000 ինչ որ նենց ֆիքս թիվ է, բայց էլի նենց չի մենք որ պետք է էլի մերժենք ստի վրա, հա, եւ ռուսական բանակում եւ ուկրաինական բանակում երկու կողմերում էլ հայեր կռվում են, բայց դա ոչ Հայաստանի քաղաքացիներ, չէ, կարող նաև Հայաստանի քաղաքացի լինի, բայց դա պետության խնդիրն է, որ դու պետությունը պետք է նենց կառավարես, այդ մարդը պետությունը բան չի արել, այդ մարդը ոչ թե ընդդիմությունն է ուղարկել, այդ նենց երկիր ստեղծի, որ այդ մարդը կանա քո երկրում նույն ձևի, եթե ուզում է բանակում ծառայի, քո գա քո բանակում ծառայի։ Ինչի է գնում, այսինքն ոչ մեկ չի ստիպել այդ պատերազմի մասը։ Եղել են դեպքեր, որ բանտերից, Ռուսաստանում բանտերից հայերին ստիպողաբար տարել են։ Բայց դա տենց մասշտաբային չի եղել, անհատական բան է, բայց էլի պետության խնդիրն է, քո երկրի քաղաքացուն, եթե վերցրել է Ռուսաստանը, վերցրել է, տարել է ֆրոնտ, դու պետություն ես, եթե ուզում ես, քննադատես, վերցրու, ասա ժողովուրդ ջան, դուք ինչ իրավունք ունեք, այդ մարդուն պետք է պաշտպանեիք, բան է, մարդ ուղարկեիր, իրավաբաններ, փաստաբաններ, ինչ ասեմ, որ այդ մարդկանց պաշտպանեիր։ Մի հատ դու լսել ես sense բարձրաձայնում այդ հարցերով։ Այդ մարդիկ ինչի են գնում, այսինքն ստեղ տենց այդքան լավ էր, մարդիկ էլ գնացին ֆրոնտ կռվելու։ Եթե մարդը տվյալ երկրի քաղաքացին է, ուզում է բան անի, ես խոսում եմ Հայաստանի քաղաքացին է, Ուկրաինայի քաղաքացի է կամ բանի քաղաքացի է, Ռուսաստանի քաղաքացի է, իր խնդիրն է, բայց եթե քո երկրի քաղաքացին գնացել է, դա մեր պետության ամոթն է, խայտառակությունն է, ու պետք է ամեն դեպքով հետամուտ լինել, թե ոնց է եղել այդ ամեն ինչը։ Ու նաև մի երեք եթերաշրջան առաջ մենք խոսում ենք նաև բանի հետ կապված, Բաղրամյան դիվիզիայի հետ կապված, որ ասում էին, բան Աբխազիան Վրաստանում կռվում է, վրաց-աբխազական, բայց մոռանում ենք ասել, որ բաներ էլ են, վրացիների կողմից էլ են բազմաթիվ հայեր կռվել։ Մենք խոսում ենք բանի ժամանակ Թուրքիայի մասին, որ ռուսական կողմից բան ա եղել, կռվողներ են եղել Թուրքիայի հետ պատերազմը, բայց Թուրքիայի կողմից մենք հերոսներ ենք ունեցել, որ Թուրքիայի կողմից էլ են կռվել։ Այսինքն իմ ասածը նույն ձևի հիմա էլ ուզում են տեղափոխել էլի այդ ռուսական պրոպագանդան հիմնականը, որ բանը հայկական լեգիոնը ֆաշիստների կողմից է կռվել, չէ, բանը երկրորդ համաշխարհային գերմանացիների կողմից է կռվել, հա, բայց եթե այսպես ասած պայմանական Նժդեի ու Դրոյի ղեկավարությամբ 5000 հոգի այդ կողմից է բատալիոնից է կռվել, 500 000-ը կռվել է, որից 300 000-ը զոհվել է, այսպես ասած։ Այսինքն, բայց դա դու ցուցիչ չի, քո ասածն եմ ասում նույնը։ Դի պետության խնդիրն է, դու ուզում ես հանուն քո պետությունը պահելու, պետությունը ստեղծելու այդ մարդկանց պահես, թե ուզում ես իշխանություն, հանուն իշխանության բանալու վարկաբեկես, այսինքն քեզ քո ազգին ներկայացնես, որ որպես վարձկան, մեր վարձկան, դա խայտառակություն է քո ազգը ներկայացնել։ Դա իրականում փոքր ազգերի խնդիրն է, օրինակ միշտ այդ մեծերի բախման գիզակետում կարող են հայտնվել տարբեր բարիկադների տարբեր կողմերում։ Պետության խնդիրն է, բայց այո, այ հենց այդ է, եթե պետությունը կայացած լինի, պետության առաջնային ֆունկցիաներից մեկը պետք է լինի, այո, դա նման դեպքերը կանխելը։ Կամ դրական մոտիվացիայով ստեղծելով այնպիսի պետություն, որ այդ մարդիկ չուզենան գնան կռվել, ոնց դու ասացիր, կամ բացասական մոտիվացիայով ստեղծելով ինչ-որ պատժի մեխանիզմներ։ Այո, եւ նաև պաշտպանության։ Այսինքն, օրինակ, սենց, եթե Հայաստանի քաղաքացին ինչ-որ տվյալներ ստացեն, որ ինքը պատերազմել է օտար պետության համար, ինքը առնվազն պետք է զրկվի այդ քաղաքացիությունից։ Կամ Հայաստան մուտքի իրավունքից նաև պետք է։ Այո, ինքը եւ պարտադիր ինքը մեխանիկորեն, ես նաև ուրիշ բան էլ եմ ասում։ Այս արի սրա էլի որ իշխանություն պահելի մակիավելիական որ իշխանություն պահելու համար, հանուն իշխանություն պահելու մարդիկ կարողանում են հայտարարել, որ այլ երկրներում, օտար երկրներում մարդկանց ընտրակաշառք են բաժանում, որ գան Հայաստանում ընտրեն։ Եթե դու այդ դաժե նույնիսկ չեն հասկանում, թե ինչ են ասում։ Եթե օտար երկրում քո քաղաքացուն փող են տվել, որ գա ինչ որ գործողություն անել, դա դա ընտերակաշար չի, էդ էլ չեն հասկանում։ Էդի դավաճանությունն է պետական, էդի այդքան էլ չեն հասկանում այս մարդիկ, ես ոնց բացատրեմ։ Այ եթե իշխանություն ես, դու գոնե այդ մինիմալը պետք է հասկանաս։ Ինձ թվում է հասկանում են, ուղղակի ձեռնտու է դա չհասկանալ։ Հա, որ դու ընդունում ես, որ 100,000 որ հայեր պատրաստ են հանուն փողի գործողության, այսինքն նայում քո ազգը ինչ է, կարես է իջացնում են ազգի նույն ձևի էլ Ադրբեջանն էլ կարա նույնը անի, Թուրքիան էլ կարա նույնը, ու կարող է նաև անում է, բայց այդ մարդիկ պետական դավաճաններ են։ Այսինքն իհարկե, իսկ իրենք չեն նշում է, որտեղ ասում են որ օտար դրսի երկրներում, հա, այդ երկրի Թուրքիայում էլ հայեր կան, Հայաստանի քաղաքացիներ կան։ Իհարկե թիրախը Ռուսաստանն է, մենք բոլորս հասկանում ենք, որտեղ ամենամեծ համայնքը այնտեղ է, շատ են Հայաստանի քաղաքացիներ, բայց Թուրքիայում չկան հայեր, Եվրոպայում չկան Հայաստանի քաղաքացի հայեր։ Պոտենցիալ ասում են, որ մենք էլ ասում են օդանավակայանում կբռնենք իրանց ընտրակաշառքի համար, այս աբսուրդ մարդիկ այդ ոչ պրոֆեսիոնալիզմի, որ պետության մասին, որ ընդհանուր իրանք պետականության, պետության կառույցի ինստիտուտ չեն հասկանում, ինչ է, իրանք Մակիավելի էլ չեն, որ գոնե ես իմանամ մակիավելիական մեծ մտածող որ ինքը գոնե իշխանության պահելու համար պլաններ էր, բայց սրանք մանր այդ այս հետաքրքիր այս հայերի բառերը այսօր եկել են, որ ուսումնասիրենք այդ շունշանգյալ, այդ ժեղ բառերը, որ վերցանում ենք, ահագին բաներ է դուրս գալիս, էլի։ Իրանք այդ ժեղի բանը, ժեղ կառավարելու մասնագետներ են, իրանք իշխանություն պահելու խնդիր էլ չունեն իրանք։ Տենց բան վատ նոտայով ավարտենք, թե ավելի մի հատ դրական նոտայով ավարտենք, բայց արի ընդունենք, որ եթե մեզնով չի սկսել այս պետությունը, մեզնով էլ չի ավարտվելու, որովհետև մեծ պետությունը գոյատևել է, ինչ որ մի հատ սյուներ կան, որոնք որ որոնց վրա որ ինքը Թունելի վերջում լույսը պետք է երևա, հա, ինքը կարա լինի ու մենք անընդհատ խոսում ենք, Լևոն, բայց միշտ էդի մենք էլ ինքնաքննադատաբար մենք միշտ մոռանում ենք, բոլորին քննադատեցինք, մենք բացի մեզանից, բայց նաև մոռանում ենք, որ Աստծո ճանապարհների անքննելիության մասին, որովհետև ինչ էլ մենք ասենք, ինչ որ վերին ուժեր կան, հոգևոր, հիմա կասեն, այս մարդիկ իրանք լրիվ տարան, բայց որոնք որ իրականում այս ազգին պահել է։ Դե բայց դա որևէ կերպ չի երաշխավորում, որ եթե ասենք 3000 տարի պահել է, Թալեբի, որ եւս 3000 տարի դες կպահի, չէ, որովհետև Ղարաբաղում էլ էր հա նույնը, որ Ղարաբաղում էլ 3000 տարի Ղարաբաղը հայկական էր, մեկ էլ շատ ցավալի է, որ մեր օրոք է դա լինում, պատմական տեսանկյունից, պատմականորեն դա ցավալի է, որ 3000 տարի գալիս է ու մեկ էլ մի օրում հենց քո աչքի դեմը, այսպես ասած։ Դե դա նախկիններին ու ներկաներին որ անդրադարձանք, որ Տերյանը ասում էր, միթե վերջին պոետն եմ ես, վերջին երգիչն իմ երկրի, դրա մյուսը էդի հին բանով Շեկոյան Արմենն էր ասում էր, միթե վերջին պոետն ես դու, Սիմոնյան թաթ։ Դա ժամանակակիցներից հիմա միթե վերջին բանը գրողն ես դու, Փաշինյան Նիկոլ կամ Ռուբինյան Ռուբեն կամ մնացածները։ Այսինքն, եթե իրանցով է ավարտվելու, հիմա Շեկոյանով ես հույս ունեմ, որ դեռ կհայտնվեն, հայտնվեն, հա, ավելի լուրջ գործիչներ։ Եվ շնորհակալություն, ապրեք, տեսակ Տերյանով, էլի գեղարվեստականը մտավ, հենց բան չեղավ։ Քաղաքականը չավարտեցինք։ Շնորհակալ ենք շատ, ապրեք, տեսություն ձեզ։